Մայրենի երկրորդ դասարան դաս 8 Գարուն է եկել հանելուկ Ամփն անձրև է տեղում առած Ամփն անձրև է թափում առած Արտնաճում է ամպից արակ Արտնաճում է աչքն արևին արմատները անձրևներին Գարուն շող է տոտ է շողն է գիզիջ նույնիսկ քամին հով չի գտնում որ զովանա գոն է միքիչ Արևնինքն է ջուրը մտնում։ Ամառ ուշ է, ուշ է, շատ անուշ է, շշնջում են երկու շը։ Դաշտու անտառ ինչ նախշուն են ուջերմակ է մշուշը։ Աշուն։ Ձուն է քամի ձնաբուկ։ Ցուրտն է դրսում, շատ մրսում։ Զնցաղիկը բարուրում երազում է 탉 գարուն, զմեր։ Գարուն է գալիս։ Ցիլերն են դաշտում կանաչին տալիս։ Դռները բացեք, գարուն է գալիս։ Ձմերը հալվել դարձել է առու, դարձել է առու, դարձել է ըտակ։ Արախսի հոնով գնում է հերու, գնում է դեպի ծով անհատակ։ Ողջ բնությունն է հرجվանքից լալիս։ Դռները բացեք, գարուն է գալիս։ Աղբյուրներն ուրախ իրար են կանչում, իրար են փարվում հովերն արտնացած։ Ծաղկունքի բույրը հողն արտաշնչում։ Մարունքանում է ակնամոմը թած։ Երկինք ու երկիր մեզ ձայն են տալիս՝ դռները բացեք, գարուն է գալիս։ Հարցեր. Ինչպե՞ս է գալիս գարունը։ Ինչու՞ է լալիս բնությունը։ Դու ինչպե՞ս ես իմանում, որ գարուն է եկել։ Վարժություն 1. Բնագրից գտիր՝ գետակ, արտասվել, զվարդ, գրկախառնվել հոտ բարերին իմաստով մոտ բարեր եւ զույգ առ զույգ գրիր տետրում գետակ առու արտասվել լացել զվարդ ուրախ գրկախառնվել փարվել հոտ մույր վարժություն 2 որ բառը պետք է լինի դաթարք վագոնում մի ցաղկով գարուն չի գա ուղագря կան բառը բույր ե տարը գրում ենք ու տարից հետո վարժություն 3 փոխակերպուք ինչպես տեսար բառախաղում ամեն ինչ հնարավոր է եկեք թագից ստանանք 4 գետից ծով թած հած հավ հով հոր ճոր գետ գոտ կոտ կով ծով վարժություն 4 gartun aru ծով հող մեղու բարերով կազմիր բարդ կամ ածանցավոր բառեր gartnanayin arvak ծովակ հողոտ իշամեղու ջուրը ջերմ արևը նայեց ծովին ծովից ջուրը բարձրացավ կաթիլ կաթիլ նստեց շողին ու երկնքում ամպ դարձավ Ամփ գնաց կանգնեց Սարին։ Կայծակ տվեց գորգորած, ամպիջյուրը կաթիլ-կաթիլ, անձրև դարցած իճավցած։ Ու սարերում ջրվեժ դարցած արվակները խոսեցին։ Միանալով գետեր դարցան ու մայր ծովը հոսեցին։ Հարցեր։ Ինչպե՞ս է երկնքում ամպ առաջանում։ Ամպիջյուրն ինչպե՞ս է վերադառնում ծով։ Ինչի մասին կարող են խոսել արվակները հանդիպելիս վարժություն 1. Ենթադրենք հանդիպել եմ մի մարդու, որը չգիտի թե ինչ է գարունը։ Այնպես նկարագրիր, որ հասկանա։ Ուղագրական բառը անձրև։ Լսում ենք էվը, գրում ենք և։ Առած ջուրնից ճամփան կգտնի։ Վարժություն 2. Պատմիք թե ինչ է տեսնում նկարում։ Վարժություն 3. Ինչ բառեր պետք է գրել դատարկ շրջանակներում ձով ջուր արև ամպ անձրև արու գետակ ծով վարժություն 4 գտիր ընդհանուր սկիզբը եւ վերջը کازմիր բարդཔarrer եւ գրիր տետրում ջրհեղեղ ջրամբար ջրարատ ջրափոս ջրաղաց մսաջուր շաքարաջուր աղաջուր անձրևաջուր ցեղաջուր կրվարարները Երկանկում սահում էր մի մեծ սպիտակ ամբ։ Մեկել նրա դիմաց դուրս եկավ մի ուրիշ ամբ։ Հեյ, ճամփատուր, գොරաց առաջին ամբը։ Դու ճամփատուր, վարկացախ երկրորդ ամբը։ Հա, դելա, ես իմա քեզ ցույց կտամ։ Եվ առաջին ամբն ուժեղ հրեց երկրորդին։ Երկրորդ ամբը քիչ էր մնում անկներ, բայց մի կերպ իրեն պահեց եւ զայրույթից սևանալով գොරաց։ Կռիվես ու զոմանալ։ Հիմա ես քեզ կրիր ցույց կտամ։ Ոսեվացավ, մեծացավ, դշերը ուռեցրեց, հոնքերը գիտեց։ Հարցեր։ Ինչու կրվեցին ամպերը։ Քո կարծիքով ամբը կարող են գնել։ Գուշակիր, ի՞նչ կլինի հետո։ Վարժություն 1։ Գտիր աղելորթը։ Անձրև, ծով, գետ, արու, զուգ, ջրվեր։ Այս բառերով կազմիր բարձ բարեր անձրևաճուր ծովափ գետաձիմ մայրառու զկնորս սարծաջրվեր վարժություն 2 բնագրից ընտրիր միավանգ եւ բազմավանգ բարեր գրիր տետրում միավանգեն ամբ կռիվ չէ լավ տուր բարերը Բազմավանք շատ բարեր կան երկինգ առաջին երկրորդ երրորդ զայրույթ եւ այլն վարժություն 3 վանկախաղ բարերի վանկերը խառնվել են վերականգնի բարերը եւ առանց վանկատելու գրի դետրում սահել երկինգ կռիվ սեվանալ ուղագրական բառը զայրույթ գրում ենք 2 եյով զայրույտ վարժություն 4 երկու բարից մեկ բարր կարմիրով գրված բարերը միացրու կապույտով գրված բարերին եւ ստացիր նոր բարեր երես սրփիճ քարայծ ականջող վարժություն 5 հետաքրքիրը արևը ծովի ջուրը գոլորշիացնում ու բարձրացնում է երկինք ջուրը երկangkում անպե դառնում Հետո ամպիջուրն անձրև ե դառնում, թափվում գետնին ու նորից հոսում դեպի ծովը։ Վարժություն 6։ Ասա մեկ բառով։ Ամպիգորոց, որոտ, ամպից թափող ջուր, անձրև։ Պատասխան բառերով կազմիր նախադասություններ։ Ամպերը որոտացին եւ անձրև տեղաց։ Արաջին ամպն էլ սևացավ, նա էլ հոնքերը գիտեց ու բարկացած վրա տվեց։ Երկու հսկաները գորգորալով գլուխներն այնպես իրար խփեցին, որ աչքերից կայծեր դուս թրան։ Այդ թե կայծակը խփում, ինչ ուժեղ են որոտում ամպերը։ Հիմա անձրև կգա, բереվ նայելով ասացին Մարտիկ։ Եվ իսկապես, կայծերից հետո կատաղած հաստլիկների աչքերից սկսեց արցուն խոսել։ Մարտիկ գլխավերևներուն բացեցին անձրևանոցները, իսկ հաստլիկ ամպերը լալիս էին ու լալիս։ Բայց Քամին Անպերին այսուհեն կողմ քշեց եւ Անպերն այլևս առաջվա հաստլիկները չէին։ Նրանք դարձել էին փոքրիկ սպիտակ ամպիկներ։ Հարցեր։ Ինչ ճատահեց երբ Անպերը զայրացան։ Կարդա այդ նախադասությունները։ Ինչու՞ Անպերը փոքրացան։ Դու տեսել ես Անպերի կռիվը։ Ինչ ես անում դու այդ ժամանակ։ Բարոյություն 1։ Կազմիր նախադասություններ օգտագործելով առաջին, երկրորդ, ամպ Երկինք, Անձրևանոց, Կայծակ բարերը։ Նախադասությունները կկազմեք ինքնուրույն։ Վարժություն 2. Բնագրից ընտրիր հետևյալ բառերին իմաստով՝ մոտ բարեր եւ զույգերով գրիր տետրում։ Ճանապար, ճամփա, զայրանալ, բարկանալ, աշդահա, հսկա, воротал, գորգորալ, ջերմակ, սպիտակ, արտասուկ։ Արցունք։ Հանելուկ։ Չոր բացում եմ, թած փակում անձրևանոց։ Անձրևոց գրվում է ևով։ Վարժություն 4։ Բեմականացրեք ամպերի կռիվը։ Վարժություն 5։ Իշիջ ծիածանի 7 գույների հերթականությունը այս նախադասության բարրերի առաջին դարերի օկնությամբ։ Կարմրաթևիկը նայեց դեղնած կանաչին, երազեց կապույտ մանուշակներ։ Կարմիր, նարնջագույն, դեղին, կանաչ, երկնագույն, կապույտ մանուշակագույն։ Վարժություն 6։ Անձրևը, արևը, լուրը մունջ կառոցեցին մի կամուրջ, ծիածան։ Ամպիկը։ Ես ամպիկն եմ, ամպզամպիկն եմ, կախարդական մի գորգ եմ հազար տեսակ գույներ ունեմ ուր որ ուզեմ կթռչեմ իսկ թե ճուզեմ կմնամ այստեղ այնտեղ ուր որ կամ կուզեմ անձրև կդառնամ կուզեմ կարկուտ կուզեմ ձյուն փաթիլ փաթիլ ու սիրուն բայց այս ամենն ի՞նչ է որ դուք հնարքներն ինձ բոլոր դեռ չգիտեք այ տեսեք ձևեր կառնեմ զանազան կդառնամ մարդ կամ գազան Քիթը շատ մեծ, մազը ծուխ, գույնը մեկ բաց, մեկ էլ թուխ։ Միան սովոր կենթանի, որ 20 ոտ, 5 գլուխ, տասական աճկ ու ականջ եւ նույնքան էլ փոչ ունի։ Բա ամպիկնեմ, ամզամպիկնեմ։ Կախարդական մի գորգեմ։ Ազատ թրճում եմ 4 կողմ, ոչ մի բանից վախ չունեմ։ Իսկ եմ միゃք թշնամին անգիշ կամինը կամին որ հենց փչեց անհոքի ինձ իր թևի տակ կառնի ուր որ ուզի կտանի հարցեր ի՞նչ կարող է դառնալ ամպը ինչի՞ց է վախենում ամպը ինչու դու ի՞նչ ես նմանեցնում երկընքի ամպերա պադմիր վարժություն 1 խម្բավորիր փոխադրա միջոցները բաժանիր 3 խմբի Նախ կընտրենք օթում թրջող փոխադրամիջոցները։ Դրանք են՝ ուղաթիռը եւ ինքնաթիռը եւ հրթիռը։ Ապա կընտրենք ցամաքի վրա շարժվող տրանսպորտի միջոցները։ Դրանք են՝ հեծանիվը, ավտոմեքենան եւ գնացքը։ Եվ երրորդ խմբի մեջ կխմբավորենք ջրերի միջով շարժվող փոխադրամիջոցները։ Դրանք են նավը, նավակը եւ սուզակը։ Վարժություն 2։ Գրիր նկարوں պատկերված առարկաների անվանումները։ Գտիր այդ բարդ բառերի բաղադրիչները։ Ուղաթիր, ինքնաթիր, հետանիվ, ավտոմեքենա, հրթիր։ Բաղադրիչները նրանց արմատներն են։ Ուղիղ եւ թրջել, ինքնուրույն թրջել, հրով թրջել, հուր եւ թրիճկ եւ այլն։ Ուղագրական բարերներն են։ Անհոքի լսում ենք Խ գրում ենք Գ, ձև լսում ենք էվը գրում ենք և։ Վարժություն 3։ Մնջախաղով ներկայացրեք ամպի եւ կամո երկխոսությունը։ Վարժություն 4։ Շառունակիր, աչքեր, տեսնել, մերան, ուտել, լեզու խոսել, ականջներ, լսել։ Ոտքեր քայլել, քիթ հոտոտել։ Վարժություն 5։ Օկտվելով բնագրից շարունակիր, ինչpisին է ամը։ Մարտու նման, գազանի նման մեծ քթով մի անսովոր կենթանի։ Գույնը մեկ բաց, մեկ թուղ, արևն ու ծիածանը։ Մի օր արևն անցնում էր ծովերի, դաշտերի ու այգիների վրայով։ Կակաչի աչքերը կգոցելով թփերի տակից նայեց Արևին ու ասաց. Ինչ կլինի ինձ ներգիր։ Արևը շատ զարմացավ, որ կակաչը հայերեն գիտի ու նրան իր արյան գույնով կարմիր ներկեց։ Նարինջն ասաց. Ինձ էլ, քո գույնը շատ լավն է մնանարնջագույն, ասաց Արևը։ Ձեղծը դեղին ներկեց, իսկ խոտը կանաչ։ Մի ցաղիկ կար, որ մොරանում էր, թե ինքնինչ գույնի է։ Ես երկնագույն եմ ներկում, ոչ մորանաս, անոնդ անմորուկ եմ դնում։ Նրան ասաց Արևը։ Նա արդեն չէր զարմանում, որ ծաղիկները հայերեն են խոսում։ Նա հասկացավ, որ դրանք Հայաստանի ծաղիկներն են։ Ինձ էլ կապույտներ քիր, խնդրեց մանուշակը։ Չէ, կապույտով ծովն եմ ներկելու, իսկ ես թողնում եմ մանուշակագույն։ Գործը վերջացրած համարեց Արևը եւ մտավ ամպերի մեջ իչャնս սկսեց անձրև դեղալ իսկ երբ արևն ու անձրևը միանում են ծիա ծան է ծնվում իր 7 գույներով կարմիր նարնջագույն դեղին կանաչ երկնագույն կապույտ մանուշակագույն հարցեր ի՞նչ ծաղիկներ ներկեց արևը <li>Որիշի՞նչ ներկեց արևը եւ ի՞նչ գույնով <li>Ինչպե՞ս է ծնվում ծիա ծանը եւ ի՞նչ գույներ ունի նա Ինչ կլիներ, եթե արևը չներկեր աշխարհը։ Վարժություն 1։ Վերականգնի նախադասությունը։ Երբ արևն ու արձреւը միանում են, ծնվում է տիածան, չոկտագորցեցինք կամի բառը։ Վարժություն 2։ Ոնες գույն բառը։ Բնագրիծը գտիր, թե արևն այդ բառով ի՞նչ գույներ է ստեղծել։ Մանուշակագույն, երկնագույն, նարնջագույն։ Գարջույցն երեք։ Ինչ առարկաների գույներով կներկես կներ քո ձիածանը։ Տնկին βերեց Խորենը։ Փոսը փորեց Արմենը։ Ծառը տնկեց Կարենը։ Ջուրն է լցրեց Սուրենը։ Տնկեցին ու հերացան, գնացին ու մորացան։ Իսկ Աշոտը խնամեց ծրտից շոքից աշտպանաց։ Նրա зерքով հոգա տար փոքրիկ տնկին դարձավ ցար։ Մյուր եկան цаրի մոտ տղաները մեր ցանոթ։ Տեսան բացված թևերը, առողջ բունն ու տերևը։ Իմ տնկին է զորացել, հպարտացավ Խորենը։ Ես եմ խորունք փոսփորել, ակլորացավ Արմենը։ Իմ ձեռքով եմ արմ്രാցել, վրաբերեց Կարենը։ Ո՞վ է նրան տիրացել, ջղայնացավ Սուրենը։ Աշոտն ասաց. ձեր տնկին ինձ է միայն ճանաչում նրա ամեն տերևին իմ քրտինքն է կանաչում հարցեր ովքեր մասնակցեցին ծառատոնին ում շնորհիվ փոխրիկ տնկին ծառ դարձավ երբ են ծառ տնկում ինչու դու մասնակցել ես ծառատոնքի ինչ է անհրաժեշտ որ տնկին ծառ դառնա ո՞ քարտիկով տղաներից ով էր իրավացի ուղագրական բառն է հոգատար լսում ենք ք գրում ենք գ վարժություն 1 վերականգնիր առածը պտուղը цаռից հեռու չի ընկնում վարժություն 2 շարունակիր цаռ цаռեր թև թևեր փոս փոսեր ձերք ձեռքեր տղա տղաներ տնկի տնկիներ տերև տերևներ փոկրիկ փոկրիկներ վարժություն 3 բարերը դասավորիր այնպես որ ստացվի նախադասություն տնկին աճեց ծառ դարձավ վարժություն 4 հանելուկ շոքին հակած ծրտին մերկ մի ոդք ունի հազար ձեռք ծառը ավույի ցիլը փոքրիկ ավոն դրան մոտիկ գտավ կարմիր լոբու հատիկ կարմիր լոբին վերեց ցանեց հողով լիքը ամանի մեջ հետո նրան առած ջրեց Արևիտակ տարավ դրեց Անցավ մի ժամ ավո եկավ տեսնի ցիլը դերդուրս չեկա եկավ կանգնեց նայեց երկար ինչքան նայեց ոչինչ չկար գնաց եկավ ամբողջ օրը այդ օրն անցավ եկավ նորը ավոն նորից նայեց երկար նորից իզուր ոչինչ չկար հաջորդ օրն էլ եկավ ավոն հանկարծ կանչեց հարայտալո Էհեյ Արեկ, նվարդ Ալիս, եկեք ցիլը տվեն լոբիս։ Ընկերները եկան շտապ, բայց թե ցիլը փոքր էր անչապ։ Մատիտի ծայրը ասես լիներ։ Համբերություն ավոն ճուներ։ Որ մեծանա ցիլը շուտով բռնեց, քաշեց երկու մատով։ Քաշեց եւ ի՞նչ։ Ցիլը իսկույն փոխվեց մնաց նրա ձեռքում։ Փոքրիկ ավոն դրան մոտիկ լացեր նինում, հատիկ հատիկ։ Հարցեր Պատմիթ է ինչպես փոքրիկ ավոն լոբու հատիկ ծնկեց։ Ավոն երկար սպասեց, որ լոբին ցիլտա։ Կարթը այդ հատվածը։ Ինչու ավոն ցիլը քաշեց։ Ինչու է ավոն լաց լինում։ Ինչ խորուրդ կտա իր ավոին։ Վարժություն 1։ Մտածիր, թե բառերն ինչու են այս հերթականությամբ գրված։ Շարունակիր շարքը օկտվելով բնագրից։ Ավոм բերեց գտավ դուրս եկավ ծուր էլի։ Գրված են այբենական հերթականությամբ։ Վարժություն 2։ Բնագրից էր թով դուրս գրիր ավոյի կատարած գործողությունները ցույց տվող բառերը։ Գրիր դետրում որոշիր հարցերը։ Գտավ, բերեց, ցանեց, ջրեց։ Ինչ արեց։ Վարժություն 3։ Բառերը բաժանիր երկու խմբի։ Հաติก, լոբին, ձիլ հող ընկերներ օրեր зерքեր մատիտներ առաջին խմբում համատեղեցինք եզակի թվով բարերը իսկ երկրորդ խմբում հոգնակի թվով բարերը վարժություն 4 դուել փորձիր աջացնել լոբու մի քանի հատիկ բայց համբերատար եղիր ավոյի նման չվարվես վարժություն 5 Ինչ խախ կհորինես բնագրի այս բարերով՝ անչափ, հատիկ, մոտիկ, փոքրիկ, լոբի։ Գարունը եկել, ամփոփիչ հարցեր եւ առաջադրանքներ։ Հիշիր, այս բաժնի քես բոլորից շատ դուր եկած ստեղծագործությունը։ Եթե bana ստեղծություն է, արտասանիր։ Եթե պատմվածք է, փորձիր առանց վերընթերցելու հիշել եւ պատմել բովանդակությունը։ Մի զրույց որինիր Արևի, Անձրևի եւ ծիածանի միջև։ Նկարագրիր Գառնան գալը։ Ինչ դրամատություն է առաջացնում այն քո մեջ։ Գարուննի՞ց ծաղիկները մեզ պարքեւում։ Գառնան ո՞ր ամիսն է քեզ շատ դուր գալիս։ Ինչո՞ւ։ Գառնան ի՞նչ գեղեցիկ տոներ է քնշում։ Պատմիր նրանցից մեկի մասին։ Դու ինչպես ես շնորհավորում Մայրիկիդ, Տատիկիդ։ Գրիր մի շնորհավորական բացիկ եւ նկարազարդիր։ Համեմատիր այս թեմայի տարբեր ստեղծագործություններում քես հանդիպած ամպերը։ Վարժություն 9։ Վերականգնիր նախադասությունները եւ ասա, թե որ բնավրից են դրանք վերծված։ Եվ առաջին ամփն ուժեղ հրեց երկրորդին։ Ձեղծը դեղին ներկեց, իսկ խոտը կանաչ։ Վարժություն 10։ Որինի մի պատմություն նկարի շուրջ վարժություն 11 լրացրու խաչբառը ստացված բառերով ստեղծիր մի պատմություն արեգակ ամպ անձրև առու ծիածան ստացանք գարուն բառը